Ադրբեջանցիներն այս քաղաքը բազ է, իրենց լեզվով Լաչին անվանեցին, բայց այս բազեն այդպես էլ ոչ միայն չճախրեց, այլև անգամ չթռավ։ Հայկական բազեն միայն ազատության մեջ է սավառնում։ Բազեն տասնամյակների գերությունից ազատվեց ու հայոց կապտաթույր երկնքում անկախության հիմն է երգեց։ Լաչինի ազատագրումից 20 տարի անց։ Այլևս չկա օտարահունչ Լաչին, կա հայկական Բերձոր։ Բերձորի ազատագրումն Արցախյան պատերազմում եւ հետագայում, այսինքն խաղաղության հաստատման ու ամրապնդման շրջանում ռազմավարական նշանակություն ունեցավ։ Ազատագրված Բերձորը հնարավորություն տվեց նոր թափով դիմագրավելու ադրբեջանական զավթողական քաղաքականությանն ու նպաստելու մարտնչող արցախահայության կենսապահովմանը։ Մինչ այդ Արցախը տնտեսական ծանրագույն շրջափակման մեջ էր։ Հայաստանի հետ ցամաքային կապ չկար։ Շուշիի ազատագրումից օրեր անց 1992 թվականի մայիսի 18-ին հայկական կամավորական ջոկատները հասան մինչև Հայաստանի Հանրապետության սահմանն ազատագրելով նաև Բերձորն ու ցամաքային կապ հաստատելով մայր հայրենիքի հետ։ Բերձորյան միջանցքը կյանքի ճանապարհ անվանվեց ու արհեստականորեն մասնատված ժողովուրդը կրկին վերամիավորվեց։ Բերձորի ազատագրումն ադրբեջանական հերթական հիստերիայի պատճառ դարձավ։ Այս անգամ մեր քոչվոր հարևաններն անհույս բղավում էին, թե Լաչինը երբեք էլ հայկական տարածք չի եղել։ Իհարկե այս հիստերիան մեզ այնքան էլ չի մտահոգել ու այսօր էլ չի մտահոգում։ Հայկական կողմը ոչ մի բան ապացուցելու կարիք չունի։ Որքան էլ ադրբեջանցիները միլիարդներ ծախսեն պատմությունը կեղծելու համար, միևնույն է, ոչ Արցախը, ոչ նախկինում Լաչինի ներկայումս Քաշաթաղի շրջանն ադրբեջանական չեն դառնա։ Պատմական միակ ու անվիճարկելի ճշմարտությունն այն է, որ Քաշաթաղի շրջանը համընկնում է Մեծ Հայքի Սյունիք նահանգի Աղահեչ գավառի տարածքին։ Հիշատակվում դեռևս 7-րդ դարում, իսկ 13-րդ դարից սկսած արդեն Քաշաթաղ կոչվում։ Թեպետ մեր հարևանները ճշմարտությունը թաքցնելու եւ ջնջելու մեծ վարպետներ են, բայց թե Բերձորում, թե Քաշաթաղի շրջանում հայկական հետքերը ջնջել չկարողացան։ Բերձորի ազատագրումից 20 տարի է անցել։ Անցյալի հիշողություններն օգնում են դեպի ապագա ավելի հաստատուն ու համառ, հաղթանակած ժողովրդի քայլերով գնալ։ Բերձորի ազատագրման տարեդարձը տոննելն այստեղ արդեն ավանդույթ է դարձել։ Ամեն տարի մայիսի 18-ին բերձորցիներն ու երկու հայկական պետությունների տարբեր կողմերից հավաքվածները միասին ու մեկտեղում իրենց ուժի ու հաստատակամության տոնն են նշում։ Ազատագրումից 20 տարի անց։ Այլևս ոչ թե պայթողարկերի այս ու այն կողմ թռչող փամփուշտների, այլ նորածին մանուկների ճիչեր են լսվում։ Օդում ոչ թե այրված վառոդի, այլ համեղ ու ախորշապեր հայկական խորովածի բույրն է տարածվում։ Մարդու ձեռքը պիտի լայն ու ամեն ինչ ամով դիկա։ Ղարաբաղի ամեն ինչն է ամով, մենակ խորովածը չի, միսը, հացը, երդ ամեն ինչի տարբերությունը զգում է։ Պարոն Մամիկը ծնունդով գետաշենցի է։ Պատերազմից հետո հարյուրավոր բախտակիցների հետ որոշեց բնակություն հաստատել Բերձորում։ Սպասելով այն օրվան, երբ վերջապես գետաշենն էլ ադրբեջանական գերությունից կազատվի ու հայկական հողը նորից հայտեր կունենա։ Իմ երեխեքի համար հաստատ հայրենիք ադարձել, որտեղ իրանք ստեին ծնվել, իրանք ծննդավայրն է, բայց իմ հայրենիքը գետաշեն։ Ինչ է կարծում մի օր գետաշեն կգնար։ Առանց կարծելու պիտի 100% պիտի քինենք, դա է դուս ավանգապում։ Պարոն Դավիթն էլ Մարտակերտի շրջանի Առաջաձոր գյուղից է։ Այսօր իր խորոված անող ընկերոջ պես Բերձորցի է դարձել։ Ազատագրված տարածքը շենացնել ու ավելի ամրացնել է պետք։ Դրա համար էլ Բերձորը ծննդավայրի պես հարազատ է դարձել։ Մայիսի 18-ն ուրախության օր է, բայց օրն է նաև վերհիշելու անցած փորձությունները, ցավը, մաքարումն ու գծագրելու ապագա անելիքները։ Նախիջևանի բանի վրա սա պիտի վերցնենք մենք, բա ոնց։ Իրանք պարտենում են, որ իրանք 7 միլիոն են, մենք 70,000, բայց սխալ կարծիք էր էլի, մի բռուզ դարանք հաղթեցինք։ Մեր պապական հողերն է, որտեղ գնում ենք Խաչքարա, որտեղ գնում ենք եկեղեցի, սա մեր հողերն է։ Դա որ մենք չբնակվենք, ոնց կլինի։ Հələ իհարկե, սա ամենակարևոր շրջանն է։
Միջանցքն է, սա մեր սիրտն է ստեղ։ Մայիսի 18-ին բերձորցիներն օրեր առաջ են սկսում պատրաստվել։ Այս օրը պիտի կատարյալ լինի, թեպետ օրը կատարյալ է նույնիսկ առանց ջանքերի։ Օրը կատարյալ է, որովհետև Բերձորն ազատ է։ Ազատ Բերձորի ծննդյան նախընթաց գիշերը բերձորցի մի քանի տղամարդիկ կանանց օգնության են հասնում ու հայկական ավանդական հարիսան եփում։ Բերձորում այսօր սովորույթները մի քիչ խառնվել են։ Ազատագրումից հետո այստեղ հաստատվեցին Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետությունների տարբեր շրջաններից եկած վերաբնակիչներ։ Յուրաքանչյուրն իր հետ իր սովորույթը բերեց։ Սովորույթների այս խառնարանում տարբեր գյուղերի ու քաղաքների բնակիչները բերձորյան հասարակությունը ձևավորեցին, որտեղ յուրաքանչյուրն առանձնահատուկ է, բայց բոլորը մեկ ընդհանուրի մի մասն են։ Այսօր Բերձորում 2000-ից ավելի մարդ է ապրում, բոլորը վերաբնակիչներ են։ Աշխատատեղերը շատ չեն, բայց այնուամենայնիվ գրեթե յուրաքանչյուրն իր համար մի զբաղմունք է գտել։ Բացի այդ, տարեստարի Քաշաթաղի շրջանը Բերձորի հետ միասին մեկ ամբողջական կամ կիսատ քայլով առաջ է գնում։ Այս շրջանը տնտեսական զարգացման տեսանկյունից մեծ հնարավորություններ են ձեռում։ Մնում է միայն ցանկության հետ միասին գտնել հնարավորություններ զարգացումը խթանելու համար։ Քաշաթաղի շրջանի բնական պայմանները մեծ հնարավորություն են տալիս նաև էներգետիկ ոլորտի զարգացման համար։ 2011 թվականի հունվարի 3-ին շահագործման հանձնվեց Աղավնո գետի վրա կառուցված Սյունիք 1 հիդրոէլեկտրակայանը։ Արդեն այս տարի Բերձորի ազատագրման օրը պաշտոնապես նշվեց նաև Սյունիք 2-ի գործարկումը։ Թեպետ կայանն արդեն մի քանի ամիս է, ինչ շահագործման է հանձնվել։ Մինչև տարեվերջ նախատեսվում է ավարտին հասցնել նաև Սյունիք 3-ի շինարարությունը։ Հիդրոէլեկտրակայանները կառուցվել են հիմնականում սփյուռքահայերի ներդրումների միջոցով։ Նման ձեռնարկների շնորհիվ ոչ միայն նոր աշխատատեղեր են ստեղծվում, այլև բնակիչների համար նոր հնարավորություններ ու հեռանկարներ են բացվում։ Էլեկտրաէներգիա սպառողից հնարավոր է վերածվել նաև էլեկտրաէներգիա արտադրողի։ Իսկ դա նշանակում է տնտեսական, հետևաբար նաև սոցիալական նոր պայմաններ եւ հնարավորություններ։ Բերձորի բնակլիմայական պայմանները նպաստավոր են նաև գյուղատնտեսական տարբեր ճյուղերի զարգացման համար։ Աստծո պարգևած այս հրաշք բնության գրկում արդեն մի քանի տարի է, ինչ Սիսյանից Բերձորում վերաբնակեցված Վալենտին Սարգսյանն իր մեղուներին է խնամում եւ անարատ արցախյան մեղր ստանում։ Մեր Բերձորը լավ է։ Ես գոհ եմ, շնորհակալ եմ, որ եկել եմ ստեղ։ Իսկ այս տարածքը դրախտային տարածքը թուրքերի ձեռքը լնելով մենք տուժվել ենք շատ։ Ամբողջ այս անտառները Լորենի, Ակացիան էլ ձեր աշկի առաջ դեռ Լորենին չի ծաղկել, մայիսի վերջին է ծաղկելու։ Սակացյան ամբողջովին բերք է, նեկտար է։ Հետո Լորենու Ակացիայի մեղրը չի սառում, շատ ուշ։ Պարոն Վալենտինը մեղուների մասին ամեն ինչ գիտի։ Ուսումնասիրել է նրանց վարքագիծը, լավածանոթ է նրանց սովորություններին, բնավորությանը, կամակորությանն ու հրաշալիորեն տիրապետում է նրանց հետ լեզու գտնելու ուղիներին։ Մեղուն ապրում է 40-45 օր։ Բերքի ժամանակ, գլխավոր բերքի ժամանակ ավելի քիչ, մինչև 35 օր, որը օրվա ընթացքում կատարում է մինչև 60 թռիչք։ Այդ թռիչքի 60 թռիչքի ժամանակահատվածում իր թևերն մաշվում ու ծերանն։ 21 օրվա ընթացքում նոր մեղուներ են դուրս գալիս։ Մայրը անդադար ձվարկում է, իսկ գլխավոր բերքի ժամանակ մորը ստիպում են, որ էլ պետք չի ձվարկել։ Պետք է մեղր կուտակենք, ձմեռային պաշար։ Ագրեսիվ են, պետք է նուրբ վերաբերվել, նուրբ մոտենալ։ Չեն սիրում կոպտություն։ Մենք ամեն ժամանակ կարանք
առանց գլխարկել նայել, որտեղ ես գիտեմ, իր հետ նուրբ վարվեմ, չի կծելու, բայց դուք մոտենակ, հենց ձեր կողքով անցավ, մի հատ ձեռդ սենց արալ, կլսվեն ձեր գլխին։ Մի վախի, հենց անզգուշ շարժում նոր կկծի, խինձի չի կծում։ Մինչև 90,000 մեղու է ալնում մեկ ընտանիքում, 90,000, այդ 90,000-ին մի մայր է կառավարում, յուրաքանչյուրն իր աշխատանքը ունի, իր օրենքը ունի, պահակները ընդեղ կանգնած, դատարկ մեղու ներս չեն թողնում, կամ պտի նեկտար բերի, կամ ծաղկափոշի, չի բերում, տուն չեն թողնում, գնա բերով արի։ Ազատագրված Բերձորում բնակություն հաստատեցին նաև Ադրբեջանի տարբեր շրջաններից մազապուրց հայ ընտանիքներ, նրանցից մեկն էլ տիկին Վիկտորիայի ընտանիքն էր։ Դե Հասմիկ բաջի ունեինք մի հատ պարավ կնկալի մի 70 անց կնկա։ Ասմա փախնում ենք քյունի մենք թորք արդեն լցվածա չայլուն։ Ռուս սալդատներին հետ։ Մտածեն այդտեղ ասմա բանա, մենք էլ գալիս ենք ասում Հասմիկ բաջի, եկ քյոմեգյանեմ քինանք, լի ասմա մեշոկնել շլակի քինանք, ասմա մեշոկը թորը տանեմ, քեզ կտանեմ։ Գալիս ասմա մին ուգլ եմ հնցնում, մին ուգլ եմ տալիս, այդ կնգացենը գալիս է հաց թխելուց անիմ։ Գցում են թորին այդ կնգանը։ Ձեն ասմա ոնց որ մի հատ անասուն մորթես այդ ձևի ձենը գալիս է։ Տիկին Վիկտորիան ծնունդով Ադրբեջանի Բեկում Սարով գյուղից է։ Հիշում է, Սարովում ոչ մի ադրբեջանցի չէր ապրում։ Հայերը չէին թողնում, որ թուրքն այնտեղ հաստատվի։ Թույլ էին տալիս գալ, իրենց մոտ աշխատել, բայց ոչ երբեք բնակվել։ Ամուսնությունից հետո տեղափոխվեց Եվլախ քաղաք, որտեղ 75 հայ ընտանիք էր ապրում։ Ադրբեջանից հրաշքով փախչելուց հետո նրանցից եւ ոչ մեկին չի հանդիպել։ Տեղեկություն էլ չունի, թե քանիսն են փրկվել, ինչ է նրանց հետ եղել։ Դժոխքը սեփական աչքերով տեսնելուց գրեթե 2 տասնամյակ անց էլ հիշողությունները ֆիզիկապես են ցավեցնում։ Մենք վետով պիտի քայլեինք, քինայինք, գալիս ենք Յանի Հայաստան ենք գալիս։ Այդ ճանապարհի մենք տրանցից հետ ենք ինգելի 70-75 հոգի են լել, վետով կեսօրս շուտարա քինանք ժողովրդին հասնենք, մենք մեկը խաբերը գալիս է, որ այդ ժողովրդին կտորել են, շրջափակման մեջ են ինգել, կտորել են։ Եթե Արցախյան պատերազմում չլիներ հավատ հրաշքի հանդեպ ու չլիներ հրաշք, ապա այսօր շատ պատմություններ Արցախյան հաղթության գրքում գրված չէին լինի։ Տիկին Վիկտորիան այդ սարսափ օրերին սեփական հրաշքը երկնեց։ Իսուրից չեմ գտնում, այս ամուսինս չկա, երեխեքի հետ ընդեղ Միժենյանով Ռուսաստանից հարսեր այդտեղ հենց Մադաղեսից։ Դուս ենք ել տա 3 երեխան, ես 5 երեխու հետ, որտով քայլում ենք։ Քայլում ենք Մադաղեսի, Մաղավոզի այդ ճանապարհներով, այդ անտառով գալիս ենք։ Գալիս ենք այդտեղ դե ճանապարհին այդ ցավալի հիշկարաս անես։ Դրա հայացնվում է այդտեղ մի հատ ֆիդային երեխա ճակատակյունիմ, ասում մոր քրիշ կլնի իման նստինես։ Այդ երեխու անունն եմ տինիմ։ Այդ դժնդակ օրերին Սար ու ձորերում հրաշքով տիկին Վիկտորիայի որդին ծնվեց։ Եվ ինչպես երկունքի ցավերում խոստացել էր, զավակին ճակատ գնացող զինվորի անունով Նարեկ կոչեց։ Բերձորում այսօր 3 դպրոց կա։ Սա Վահան Զատիկյանի անվան թիվ 2 դպրոցն է, որտեղ 140 աշակերտ է սովորում։ Թամար Աբրահամյանն այս դպրոցում պահակ է աշխատում։ Ու քանի դեռ դուք չեք հասցրել զարմանալ, թե ինչպես կարող է այդ ծանր ու պատասխանատու աշխատանքը կնոջ վստահվել, ասեմ, որ Թամարը, եթե տղամարդուց ոչ ավելի, ապա հաստատ ոչ պակաս, կարող է անհրաժեշտության դեպքում դպրոցն ու աշակերտներին պաշտպանել հնարավոր վտանգներից։ Ծնունդով ապարանցի Թամարն իր 3 եղբայրների հետ միասին Արցախյան պատերազմի առաջին իսկ օրերից իրենց կյանքն ու ապագան Արցախի ազատության հետ կապեցին։ Միակ տան մնացողը մայրս էր, գել հարսս, աղբորս կինը, նրանք էլ մեզ հետ գիշերները զենքի
պատրոններն էին լցնում, գրանատներ էին հավաքում, մեր ընտանիքը երբեք ճիշտ է մայրեր, ասում եմ մի գնա աղջիկ ես, ման չէ, բայց դե չէի կարա չգնայի։ Մանավանդ ես բուժակ եմ, բուժակը իրավունք չուներ այդ ընթացքում տանը մնալու, որտեղ առաջին գծում օգնողներ չունեին։ Տղաների 90%-ը առնահոսությունը էր մահացել, որ օգնող չի եղել։ Ես իրանց համար քուր եմ եղել, մեր եմ եղել, աղբեր եմ եղել, ասենք իրանք պոստերում են եղել, ես պոստում չեմ եղել, հագուստը լվացել, հարթուկել եմ։ Ուժել եք տվել, ոգեշնչում եք։ Անպայման, ես որ հանկարծ մենք բոյ մտնեինք, իրանք ձախ գնային ես աջ, իրանք բոլորը հետ էին դառնում, իմ հետևից գալիս։ Մենք ամեն առավոտ դուրս գալուց մեկս մեկին հաջող էինք ասում, որովհետև չէինք իմանում, որս կգա, որս չէ։ Թամարի 3 եղբայրներից մեկը Ջիվան Աբրահամյանը իր կյանքը հայկական Արցախի ազատությանը նվիրեց ու ազգային հերոս ճանաչվեց։ Նույնիսկ եղբոր մահից հետո Թամարն ու արդեն 2 եղբայրները պատերազմից տուն չվերադարձան, քանի դեռ Արցախում պայթում էին արկեր ու լսվում էին կրակոցներ։ Վրեժը սրտիս մեջ ավելի է դաժանացել։ Մինչև այդ ասենք Սումգայիթի Բաքվի ջարդերն էին ինձ ուշ տալիս, որ կարողանամ առաջ գնամ, որտեղ ինչ որ մեր պապերը տեսել էին, նույնը կրկնվեց Բաքվում եւ Սումգայիթում։ Հնարավոր բան չի, մշեցի կինը երբեք անտարբեր չի մնա այդ կոտորածի մոտի տեսնելով հնարավոր չի։ Ջիվանի զոհը ինձ ավելի մեծ ուժ տվեց, որ վրեժ խնդիր լինի։ Թամարը պատերազմում 4 անգամ վիրավորվեց։ Ամեն անգամ վիրավորվելուց հետո նույնիսկ ամբողջովին չապակինված առաջին գիծ էր վազում։ 4-րդ անգամ ադրբեջանցի դիպուկահարի կրակոցից վիրավորվեց 1994 թվականի հունվարի 10-ին։ Հիվանդանոցից դուրս եկավ միայն 1995 թվականի հունվարի 15-ին, վիրավորվելուց ուղիղ 1 տարի անց։ 4-րդ վիրավորվելուց չեմ թողել, տարել են։ Հետո արդեն դե ես մի տարի հիվանդանոցում գոսպիտալում եղա, այդ ընթացքում զինադադարել ես արդեն պատերազմի պիտանի չէի, երկրորդ խմբի հաշվանդամ էի։ Ես բուժվել եմ Ֆրանսիայի Մարսել քաղաքում, Կարմիր խաչի հիվանդանոցում։ Ինձ հնարավորություն եղավ, որ մնայի այնտեղ, բայց ես մտածելով, որ այսքան արել եմ իմ հայրենիքի համար, նույնիսկ հայրենիքս պիտի դավաճանեմ կամ արտասահմանում ապրում, չէ։ Ոչ մի անգամ չեմ զղջացել, որ ես Լաչինում ապրում եմ։ Այսօր արդեն արցախյան կապույտ ու խաղաղ երկնքի ներքո Թամար Աբրահամյանն ու գործընկեր նույն դպրոցի զինղեկ կապիտան Գևորգ Ալեքսանյանը հիշում են անցյալի դեպքերը։ Պատերազմի օրերին երբևէ չեն հանդիպել, ծանոթացել են արդեն զինադադարից հետո, երբ երկուսն էլ որոշեցին ազատագրված Բերձորի բնակիչ դառնալ։ Թեպետ նախկինում ծանոթ չեն եղել, բայց այսօր գործընկերները խոսելու շատ նյութ ունեն։ Երկուսի տեսածն ու ապրածը վերապրելու համար մի քանի կյանք է անհրաժեշտ, իսկ նրանց ընդամենը մի քանի տարի պետք եղավ։ Հայի ուժի ու հաստատակամության փորձությունից հաղթանակով դուրս եկածներին այսօր հողերի վերադարձի վերաբերյալ անգամ ակնարկներն ու շշուկները գազազեցնում են։ Ոչ թե մեր հողերը ուրիշին վերադարձնելու, այլ մեր հողերը մեզ վերադարձնելու մասին է պետք մտածել։ Ոչ մի պոլիտիկ իրավունք չունի մեր հողերը հետ տալու։ 70 տարի է մենք հող ենք ուզում, ով է տալիս մեզ։ 70 տարի, նա ասում է այրան գնով վերցրած հողը չենք հետ տալի, բա մենք էլ այրան գնով ազատագրել ենք, խի պետք է հետ տանք, որպես ինչ հետ տանք։ Հնարավոր բան չի, մենք այս տարածքները արդեն երևի մի 2-3 տարի հետո երկրորդ սերունդն ենք ունենալու, ինչի համար ենք տալու հետ։ Մեր առաջի սերունդը գնացել բանակ հետ է եկել, գնացել է իր հողը պահպանելու, ինչի համար հետ տանք։ Դա հնարավոր բան չէ, հետ տալ։ Բերձորում անցկացված մեկ օրը հերոսականության 10 հատորյա գրքի ընթերցումից ստացած տպավորության հետ համեմատվել չի կարող։ Այս մարդկանց հետ վերապրում ես նրանց ապրածը, ակամա հուզվում նրանց հուզմունքով, ցավում նրանց ցավով եւ ուրախանում նրանց ուրախությամբ, հասկանալով, որ այս զգացումները մեզանից յուրաքանչյուրինն են, պարզապես կուտակված են անհատների մեջ։ Արցախին ու Բերձորին հրաժեշտ տալուց առաջ բարձունքից մի վերջին հայացք եմ գցում պապերիս հողին, ազատ ու հայկական Արցախից։ Կյանքի ճանապարհը վերակապեց մեզ։ Մի օր նման մի կյանքի ճանապարհով էլ մեր մյուս կեսի հետ կկապվենք։ Հայի ուժի հաջորդ պատմությունը մեր ամեն կորցրածը հետ բերելու մասին է լինելու։